ժամանակն է, որ ցուլերը դուրս գան 2021 թվականից ի վեր իրենց հետապնդող սև շերտից։ 2024 թվականի մարտը բերում է լարվածության էներգիա երկրի վրա եւ նորմալ կյանքի հնարավորություններ։ Բարև ձեզ։ Ձեզ հետ է Արմեն Ապետյանը, աստղաբան եւ էզոտերիկ։ Ցուլի կյանքը նման է հավերժական ճամփորդին, իսկ սև շերտերը պարզապես կանգառներ են դեպի լուսավոր հորիզոնտ անող ճանապարհին։ Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բարենպաստ դասավորության եւ հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր սեփական գործողություններից եւ որոշումներից։ Ինչպես ասում են, ջուրը պարկած քարի տակից չի հոսում, եւ կյանքում մենք ինքներս հաճախ այդ քարն ենք, խոչընդոտներ ստեղծելով երջանկության եւ հաջողության ճանապարհին։ Նույնիսկ ամենաբարենպաստ հորոսկոպը չի կարող փոխարինել աշխատանքին, վճռականությանը եւ ինքնավստահությանը։ Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատարելագործման եւ մեր երազանքներին հասնելու։ Թող 2024 թվականի մարտը եւ դրա հետևանքները ձեզ համար լինեն փոփոխությունների, աճի, բարգավաճման եւ ուրախության ժամանակ։ Հարգելի ցուլեր, կանխատեսումը զգուշացնում է հնարավոր վտանգների մասին, բայց նաեւ ընդգծում է ֆինանսական կայունության բարելավման, անձնական զարգացման եւ ավելի ամուր հարաբերությունների ներուժը։ Ցուլերին խրախուսվում է լինել զգոն եւ գիտակցված իրենց գործողություններում, որպեսզի օգտվեն բարենպաստ շրջանից եւ շարունակեն իրենց ուղին դեպի հաջողություն եւ ներդաշնակություն։ Աստղաբանական ասպեկտները ազդում են մեր կյանքի վրա, հետք թողնելով կենդանակերպի յուրաքանչյուր նշանի ճակատագրի վրա։ Վեներան կենդանակերպի նշանի տիրակալը 2021 թվականի դեկտեմբերի 19-ից մինչև 2022 թվականի հունվարի 29-ը հետընթաց է եղել։ Ցուլը զգացել է սև շերտի ծանրությունը, իսկ անհաջողություններն անվերջ եղան իրենց համար։ Այս ընթացքում շատերին հաջողվեց խուսափել դժբախտության շղթայից, հատկապես երբ Վեներան 2023 թվականի հուլիսի 23-ից սեպտեմբերի 4-ը հետընթաց էր։ Բայց ավաղ ելքը գործնականում կանգառավ այնտեղ։ Այնուամենայնիվ 2024 թվականի մարտը խոստանում է ձախողումների եւ անախորժությունների շարանից դուրս գալու հնարավորություն։ Դժբախտությունների գոտում գտնվող ցուլերին այսօր բարենպաստ նորություններ են սպասվում։ Գարնանային օրերը նրանց բերում են ուրախություն, ֆինանսական կայունություն եւ ներքին խաղաղություն։ Ներդաշնակության ողջ համալիրը դառնում է նրանց կյանքի ուղեկիցը։ Մտնելով երկրի վրա լարվածության աստղագիտական նահանջ տարվա շրջանը, ցուլը հույս է դնում լավագույնի վրա։ Նրանք ականատես կլինեն իրենց արթնացմանը դժվար փորձություններից, անցնելով բախտի, հաջողության եւ բարի բախտի սպիտակ շղթային։ Մարտի ընթացքում ցուլերը հնարավորություն ունեն ստանալ այն ամենը, ինչ անհրաժեշտ է հարմարավետ կյանքի համար։ Հարստանալու հարցը Հարստանալու հնարավորություն իհարկե թեև ոչ բոլորի համար, բայց շարունակում է արդիական մնալ։ Բաց մի թողեք դեպի լավը փոխվելու ձեր հնարավորությունը։ Ֆինանսական կայունությունը ոչ միայն նպատակ է, այլ նաև խելամիտ որոշումների եւ ցուլերի համար աշխատանքի արդյունքը։ Մարտի մրիկի հետ ցուլի համար գալիս է փոփոխությունների ժամանակը։ Վեներայի ազդեցությունը Մարսի եւ Սատուրնի միջև մարտի 1-ից մինչև 22-ը ստեղծում է յուրահատուկ էներգիա, որն օգնում է ձեզ հաղթահարել դժվարությունները եւ հասնել ցանկալի արդյունքի։ Ցուլերի համար վատ շրջանից դուրս գալու ճանապարհին առաջին քայլը բավականին դժվար մոտիվացիայի եւ էներգիայի ավելացումն է լինելու։ Կայունացնելով իրենց հուզական վիճակը եւ նվազեցնելով ստրեսի մակարդակը, նրանք պատրաստվում են ակտիվ գործողությունների։ Իրադարձությունների եւ մարդկանց հետ հանդիպելու, որոնք նրանց ճիշտ ուղղություն են ցույց տալիս, իրենց կյանքում կլինեն այս ժամանակահատվածի բանալին։ Ցուլերը բաց կլինեն նոր հնարավորությունների ու գաղափարների համար, որոնք օգնեն առաջ շարժվել դեպի իրենց նպատակները։ Մարտի 6-ից մինչև 16-ը խոյերի վրա Յուպիտերի ազդեցությամբ ցուլը վերջապես գալիորեն թևակոխում է հաջողության եւ բարգավաճման շրջան։ Եկել է ժամանակը կոտրելու սև պատերը։ Այս շրջանը նշանավորվում է հաջող ներդրումներով եւ շահավետ ֆինանսական գործարքներով։ Ցուլերն իրենց ուժեղ բնավորությամբ եւ համառությամբ բացահայտում են իրենց ինտուիցիան եւ ներքին առաջնորդության զգացումը։
Այժմ նրանք պատրաստ են վճռականորեն գործել, ձգտելով փոփոխությունների եւ հասնելով ֆինանսական կայունության։ Յուպիտերի ազդեցության տակ նրանց հոգին լցված է էներգիայով եւ ցանկանում է ազատվել վերջին տարիներին իրենց ուղեկցող անհաջողությունների ու սահմանափակումների բեռից։ Ցուլերը կգիտակցեն, որ եկել է փոփոխությունների պահը, եւ նրանք պատրաստ են օգտվել յուրաքանչյուր հնարավորությունից, որը տալիս է բարեկեցության եւ բախտի այս շրջանը։ Նրանց փառասիրությունն ու հաջողության հասնելու ցանկությունը նրանց մղում են դեպի նոր բարձունքներ, խոստանալով պայծառ ապագա եւ լավ հեռանկարներ։ Մարտի 8-ից մինչեւ 9-ը Մարսի եւ Սատուրնի միջև գտնվող Վեներան եւ Լուսինը ցուլին եզակի հնարավորություններ են տալիս ֆինանսական խնդիրները լուծելու եւ պարտքի բեռից ազատվելու համար։ Կարմայական Սատուրնի ազդեցության տակ նրանք ուղիղ ճանապարհ են գտնում սև շերտից դեպի սպիտակ, ականատես լինելով կտրուկ շջադարձի դեպի հաջողություն եւ բարգավաճում։ Այս կարճ, բայց ինտենսիվ ժամանակահատվածում ցուլը հանկարծ հայտնաբերում է լուծումներ, որոնք նախկինում անհասանելի էին թվում։ Նրանց ամուր կամքն ու կյանքի նկատմամբ գործնական մոտեցումն օգնում են վերահսկել իրավիճակը եւ առանց վարանելու առաջ շարժվել։ Կարմայական Սատուրնի բարեհաճությունը ցուլի համար դուռ է բացում կարիերայի աճի եւ բիզնեսի բարելավման նոր հնարավորությունների համար։ Նրանք ոչ միայն ողջ ունեն այդ հնարավորությունները, այլև ակտիվորեն կօգտագործեն դրանք, հենց իրենց ֆինանսական դիրքն ամրապնդելու եւ մասնագիտական կարգով վիճակը բարելավելու համար։ Ցուլը կհայտնաբերի առևտրային գործունեության մեջ թաքնված հնարավորություններ, որոնք կարող են բարձրացնել իրենց բարեկեցության ցանկալի մակարդակին։ Ելնելով իրենց հատկանիշներից եւ միտումներից, նրանք կարող են հաջողությամբ մատուցել հետեւյալ ծառայությունները հանրությանը։ Դրանցից են ֆինանսական խորհրդատվություն եւ կառավարում։ Ցուլերն ունեն ֆինանսական իմաստություն եւ գործնական մտածելակերպ, ինչը նրանց դարձնում է հիանալի ֆինանսական խորհրդատուներ։ Նրանք կարող են օգնել մարդկանց արդյունավետ կառավարել իրենց ֆինանսները եւ հասնել ֆինանսական կայունության։ Գույքի կառավարման ծառայություններ։ Ցուլը կարող է օգտագործել իրենց հուսալիությունն ու գործնականությունը գույքի կառավարման ոլորտում, օգնելով անշարժ գույքի գնմանը, վաճառքին կամ վարձակալությանը։ Ինտերիերի ձևավորում։ Իր ճաշակով եւ ոճի զգացողությամբ ցուլերը կարող են ստեղծել հարմարավետ եւ ոճային ինտերիեր իրենց հաճախորդների համար, օգնելով նրանց տները վերածել ապրելու համար իդեալական վայրերին։ Անձնական ուսուցում եւ զարգացում։ Իրենց գործնական մոտեցման եւ համբերատարության շնորհիվ ցուլերը կարող են օգնել զարգացնել իրենց հմտությունները եւ հասնել անձնական նպատակներին անհատական ուսուցման եւ աջակցության միջոցով։ Խոհարարության ծառայություններ եւ խոհարարության դասընթացներ։ Շնորհիվ իրենց համի զգացողության եւ համեղ ուտեստներ ստեղծելու ունակության ցուլը կարող է ծառայություններ մատուցել տնական ուտեստներ պատրաստելու կամ խոհարարության դասընթացներ անցկացնելու համար։ Կենդանիների խնամքի ծառայություններ։ Ցուլերը կարող են իրենց սերը կիրառել հարմարավետության եւ ընտանի կենդանիների հանդեպ խնամքի ոլորտում, ծառայություններ մատուցելով կենդանիների խնամքի կերակրման եւ զբոսանքի համար։ Ֆիտնես եւ առողջապահական ծառայություններ։ Իր ակտիվ ապրելակերպով եւ առողջության նվիրվածությամբ ցուլը կարող է առաջարկել ֆիտնեսի մարզումների կամ անձնական մարզչական ծառայություններ, օգնելու հասնել իրենց առողջության եւ ֆիտնեսի նպատակներին։ Սա շուժադարձային է դարձում ցուլերի համար, եւ նրանք գիտակցում են, որ ունակ են հաղթահարելու ցանկացած դժվարություն եւ հասնել իրենց նպատակներին։ Եվ ցուլը շրջապատված է դրական մարդկանցով, ծաղկում է ինչպես բույսերը արևի տակ։ Մարտի 15-ից մինչև ապրիլի 23-ը Մարսը միացում ունի Սատուրնի հետ։ Ջրհոս նշանում։ Ցուլը մտնում է հոգեբանական վերամշակման շրջան, որն անհրաժեշտ է ազատվելու սև շերտի խավարից, որը կարող է խցանել նրանց միտքը, թույլ չտալով նրանց գիտակցաբար մոտենալ լավագույնին։ Այս ժամանակահատվածում ցուլերը բարելավում են իրենց ինքնագնահատականը եւ ձեռք կբերեն ինքնավստահություն։ Նրանք կգիտակցեն, որ յուրաքանչյուր անհաջողություն կամ սխալ դաս է, որն օգնում է իրենց աճել եւ զարգանալ, առանց հուսահատության մեջ ընկնելու։ Ցուլերի ուժն ու տոկունությունը թույլ են տալիս
վստահությամբ ու հանգիստ դիմակայել կյանքի մարտահրավերներին։ Նրանք ոչ միայն հաղթահարում են դժվարությունները, այլև դրանք օգտագործում են որպես անձնական ու ֆինանսական աճի խթան։ Այսպիսով այս շրջանը ցուլերի համար դառնում է առանցքային պահ, երբ նրանք գիտակցեն իրենց ուժն ու կարողությունը հաղթահարելու ցանկացած դժվարության։ Նրանց վճռականությունն ու հաստատակամությունը ի վերջո հանգեցնում են նրանց ֆինանսական վիճակի բարելավմանը և բարեկեցության ցանկալի մակարդակին հասնելուն։ Մարտի 21-ից մինչև 22-ը Վեներայի միացումը Սատուրնի հետ, դա ցուլը ձեռք կբերի ներքին խաղաղություն և ներդաշնակության զգացում։ Այս շրջանը նրանց հնարավորություն է տալիս զբաղվելու իրենց զգացմունքներով և հարաբերություններով, որոնք կարող են լինել մութ շերտի ստվերում։ Չնայած կորուստներին ու դժվարություններին, սիրելու և սիրված լինելու ցանկությունը մնում է ուժեղ և չմարող։ Ցուլերը կգիտակցեն սիրո և հարաբերությունների կարևորությունը իրենց կյանքում և պատրաստ են քայլ անել անցյալի ցավերն ու հիասթափությունները հաղթահարելու ուղղությամբ։ Վեներայի և Սատուրնի ազդեցության տակ նրանք դառնում են ավելի հանդուրժող, հոգատար և բաց, նոր հնարավորությունների համար, անձնական հարաբերությունների ոլորտում։ Այն ամենը, ինչ տեղի է ունենում ցուլերի շուրջ, նրանց դրդում է ընդունել անցյալը և բաց թողնել վախերն ու կասկածները, որոնք կարող են հետ պահել նրանց։ Նրանք պատրաստ են բացվել սիրո նոր հնարավորությունների առաջ և իրենց սրտերին երջանկության և ուրախության հնարավորություն տալ։ Վեներայի և Սատուրնի ազդեցության տակ ցուլերը ակտիվորեն սկսում են նվազեցնել իրենց ֆինանսական պարտքերը կամ մշակել արդյունավետ ծրագիր դրանք մարելու համար։ Նրանց գործնական մոտեցումն ու ամուր վճռականությունը թույլ են տալիս գործել հետևողական և նպատակային, ազատվելով ֆինանսական կապանքներից և մոտենալով ֆինանսական ազատությանը։ Բացի այդ, Վեներայի և Սատուրնի ազդեցությունը ջրհոսում օգնում է ցուլին ձեռք բերել հոգևոր ուժ և գիտակցել իրենց տեղն այս աշխարհում։ Նրանք կգտնեն ներքին խաղաղություն և ինքնավստահություն, ինչը թույլ է տալիս լավատեսությամբ և հույսով նայել ապագային։ Անվերջանալի թվացող սև շարանը սկսվում է սահել նրանց ոտքերի տակից, տալով նոր հեռանկարներ ու հնարավորություններ։ Սա ներքին վերափոխման և աճի, սեփական ուժերի գիտակցման և դժվարությունները հաղթահարելու ունակության ժամանակն է։ Ցուլերը, չնայած իրենց կյանքում տեղի ունեցող ոգեշնչող փոփոխություններին, պետք է հիշեն զգուշության և զգոնության կարևորությունը։ Կանխատեսումը նախազգուշացնում է 12 փոցխի առկայության մասին, որոնց վրա նրանք չպետք է ոտք դնեն, որպեսզի չենթարկվեն ավելորդ ռիսկերի և կորուստների։ Ահա դրանցից մի քանիսը. չափազանց ինքնավստահություն։ Ցուլերը պետք է հիշեն, որ թեև ունեն ուժ և կարողություններ, սակայն չպետք է մոռանան զգուշ լինել և ավելորդ ռիսկի չդիմեն։ Ֆինանսական ռիսկեր։ Բարենպաստ փոփոխությունների ժամանակաշրջանում ցուլերը պետք է խուսափեն չմտածված ներդրումներից կամ խոշոր ֆինանսական ռիսկերից, որպեսզի չկորցնեն այն, ինչին արդեն հասել են։ Զգացմունքային գերլարվածություն։ Բոլոր փոփոխություններով և հնարավորություններով ցուլերի համար կարևոր է հիշել հոգ տանել իրենց հուզական առողջության մասին։ Նրանք պետք է ժամանակ հատկացնեն հանգստանալու համար, ստրեսից և գերաշխատանքից խուսափելու համար։ Միամտություն հարաբերություններում։ Ցուլերը պետք է զգուշ լինեն այլ մարդկանց հետ հարաբերություններում, որպեսզի չդառնան մանիպուլյացիայի կամ խաբերության զոհ։ Կարևոր է վստահել ձեր ինտուիտիվ բնազդին և չտրվել սադրանքներին։ Անձնական աճ։ Բախտի և բարեկեցության ազդեցության տակ ցուլերը պետք է խուսափեն լճացումից։ Նրանք պետք է ձգտեն մշտական ինքնակատարելագործման և անձնական աճի, որպեսի բաց չթողնեն նոր հնարավորություններն ու մարտահրավերները։ Առողջության անտեսում։ Հոգ տարեք ձեր սեփական առողջության և բարեկեցության մասին։ Ցուլերը պետք է ակտիվ լինեն, մարզվեն և ճիշտ սնվեն, ֆիզիկապես և էմոցիոնալ մարզավիճակը պահպանելու համար։ Բացի այդ, կան այլ պոտենցիալ վտանգներ, որոնց հետ ցուլը պետք է շատ ու շատ զգուշ լինի։ Կենթանակերպի ներկայացուցիչներն ազնիվ են, գնահատում են իրենց պատիվը և կարծում են, որ բոլորն էլ այդպիսին են, ավաղ, սա հեռու է իրականությունից։ Եվ դրանք են նախանձող մարդիկ։ Հաջողության և բարգավաճման ժամանակաշրջաններում ցուլը կարող է դառնալ ուրիշների նախանձի առարկան։
Նրանք պետք է զգոն լինեն եւ խուսափեն վստահել նրանց, ովքեր նախանձի պատճառով կարող են փորձել խաթարել իրենց հաջողությունը։ Գայթակղիչներ. Որոշ մարդիկ կարող են օգտագործել իրենց հմայքն ու գրավչությունը անազնիվ գործարքների կամ մանիպուլյացիաների մեջ գայթակղելու համար։ Ցուլերը պետք է զգուշ լինեն եւ սառը պահեն իրենց գլուխը բիզնեսում եւ անձնական գործերում։ Բամբասանք եւ զրպարտություն։ Փոփոխությունների ժամանակ ցուլը կարող է հանդիպել թշվառ մարդկանց, ովքեր պատրաստ են բամբասանք եւ զրպարտություն տարածել։ Նրանք պետք է զգոն լինեն եւ չենթարկվեն սարդրանքներին, պահպանելով իրենց վարկանիշն ու արժանապատվությունը։ Խափեբաներ լինեն նաև այնպիսի, ովքեր կփորձեն խափել ցուլին ֆինանսական կամ անձնական հարցերում։ Դուք պետք է ուշադրություն դարձնեք մանրամասներին եւ լրացուցիչ հետազոտություններ կատարեք, նախ կամ որևէ կարևոր որոշում կայացնելը։ Ազատ բեռնիչներ։ Բարեկեցության ժամանակաշրջաններում ցուլը կարող է դառնալ մակաբույծների ցանկության առարկա, ովքեր պատրաստ են դրանք օգտագործել իրենց նպատակների համար։ Դուք պետք է զգուշ լինեք եւ խուսափեք այն մարդկանցից, ովքեր ցանկանում են ձեր հաջողություններն օգտագործել անձնական շահի համար։ Գախնի թշնամիներ։ Ձեր շրջապատից ոմանք, երբեմն բավականին մտերիմները, թաքցնում են իրենց իրական մտադրությունները եւ գործում են գախնի, ինչպես գախնի թշնամիները։ Նրանք կփորձեն խաթարել ցուլերի հաջողությունները եւ կփորձեն գախնի կերպով վնասել իրենց բիզնեսին կամ անձնական կյանքին։ Ցուլերը պետք է վստահեն իրենց ինտուիցիան եւ զգոն լինեն նրանց հանդեպ, ովքեր կարող են թաքցնել իրենց իրական մտադրությունները։ Այս նախազգուշացումները նկատի ունենալով եւ զգոն մնալով իրենց հարաբերություններում եւ գործերում, ցուլերը կկարողանան հաջողությամբ հաղթահարել ցանկացած դժվարություն եւ հասնել կյանքում իրենց ցանկալի նպատակներին։ Մարտի 25-ը ոչ միայն խաբարման միջանցքի սկիզբն է, այլ նաեւ այս ժամանակաշրջանը, երբ ցուլերը հնարավորություն ունեն ազատվելու բացասական էներգիաներից եւ ներքին խցանումներից։ Լուսնի խավարման ազդեցության տակ նրանք ուժ են գտնում հաղթահարելու անցյալի սխալների եւ սխալ արարքների հետ կապված վախերը։ Սա իդեալական ժամանակ է դառնում մաքրման եւ թարմացման համար, քանի որ ցուլերը գիտակցում են իրենց սխալները եւ դասեր քաղում նրանցից ապագայի համար։ Նրանք թողնում են անցյալը և բացվում նոր հնարավորությունների առաջ, դառնալով ավելի ուժեղ եւ վստահ։ Խավարման ազդեցության տակ ցուլերը ուշադրություն կդարձնեն նաեւ իրենց ֆինանսական կողմերին։ Նրանք նախաձեռնողական միջոցներ կձեռնարկեն իրենց վարկային վարկանիշը բարելավելու եւ ֆինանսական կայունության հասնելու համար։ Նրանք կմշակեն պարտքերը մարելու, իրենց բյուջեները կառավարելու եւ եկամուտները ավելացնելու ծրագիր, ինչը նրանց կօգնի ամրապնդել իրենց ֆինանսական դիրքը եւ ապահովել ավելի կայուն ապագա։ Այսպիսով խավարման միջանցքի սկիզբը ցուլերի համար դառնում է անձնական աճի եւ վերափոխման ժամանակաշրջան։ Նրանք ազատվում են հին բեռներից, համարձակորեն առաջ շարժվելով դեպի նոր բարձունքներ, նոր ձեռքբերումներ եւ բարգավաճում։ Մարտի 28-ից մարտի 30-ը Մարսը գտնվում է ջրհոսում, ինչը ցուլերի համար հստակ ազդանշան է դուրս գալու սև շղթայից։ Այս ժամանակը դառնում է նոր, ավելի բարեկեցիկ կյանքի անցման շրջան։ Այս աստղագիտական ազդեցության տակ ցուլը բարելավում է հարաբերությունները ուրիշների հետ եւ դրական մարդկանց կներգրավի իր կյանք։ Գլխավորը սիրելիների կողմից աջակցությունն ամբուրնում մնա։ Միևնույն ժամանակ ցուլը վճռական քայլեր կձեռնարկի շրջակա միջավայրից մշտապես հեռացնելու թունավոր մարդկանց, որոնք կարող են խաթարել նրանց էներգիան եւ ուժը։ Իսկ մարտի 30-ից 31-ը Վեներան գտնվում է ջրհոսում, որը լրացնում է ցուլերի կերպարանափոխման գործընթացը եւ բարձրացնում նրանց էմոցիոնալ ինքնազգացողությունը։ Նրանք կզգան կյանքի խանդավառության եւ ուրախության աճ։ 7 հիմնական կետեր, որոնք օգնեն ցուլին շարունակել առաջ շարժվել, պահպանելով իրենց կյանքի ներդաշնակությունն ու հաջողությունը։ Դրանք են անցյալի դժվարությունների հաղթահարումը։ Ցուլերը հաջողությամբ կհաղթահարեն իրենց ճանապարհին կանգնած խոչընդոտները եւ դուրս կգան վատ շրջանից։ Բարելավված ֆինանսական կայունություն։ Նրանք մշակում են ռազմավարություններ, բարելավելու իրենց ֆինանսական վիճակը եւ հասնելու կայունության այս ոլորտում։ Բացասական մաքրում։
ցուլերը կազատվեն բացասական էներգիաներից եւ արգելափակումներից, որոնք խանգարել են նրանց անցյալում։ Բարելավված հարաբերություններ։ Նրանք կկառուցեն որակյալ հարաբերություններ ուրիշների հետ, ներգրավելով դրական եւ աջակցող մարդկանց իրենց կյանք։ Պայքար թունավորության դեմ։ Ցուլերը կհեռացնեն թունավոր տարերն իրենց միջավայրից, ինչը նրանց կօգնի պահպանել իրենց էներգիան եւ կենտրոնանալ կարեւոր բաների վրա։ Փոխակերպում եւ ինքնազարգացում։ Նրանք կանցնեն անձնական աճի եւ վերափոխման դասընթաց, դառնալով ավելի ուժեղ եւ ավելի վստահ իրենց հանդեպ։ Պահպանելով դրական մտնոլորտ, ցուլերը կթողնեն բացասական հույզերը եւ կձգտեն իրենց շուրջը պահպանել դրական մտնոլորտ։ Այս բոլոր գործոնները միասին բարենպաստ միջավայր են ստեղծում ցուլերի համար, թույլ տալով վայելել իրենց հաջողությունները եւ շարունակել առաջ շարժվել դեպի նոր ձեռքբերումներ ու նպատակներ։ Հաջողություն, սիրելի ցուլեր։ Երջանկություն եւ բարգավաճում ձեզ։